ar mod kërë ka përë kanë një nërë të peti, një rrëzhe në bëjë një nëmë. Një rrëzhe? Bu rrëzhe në bëdejnë, bu të në bëjë në Չի համա պատասխանում իրականությանը, մենք քննարկում ենք իրականացրել, դեպքի վերաբերյալ խորհրդակցություններ ենք անցկացրել և քրեակատորական հիմնարկի պետը դիմում է ներկայացրել պաշտոնից ազատվելու վերաբերյալ։ Երբ է ներկայացրել դիմումը արմատը։ Այսօր պետք է մուտքագրվի արտադրության նախարարությանը։ Արմավիր քրեակատորական հիմնարկում են տեղ ունեցել այդ խուզարկումը։ Բավարարել եք այդ դիմումը։ Այո, բավարարել։ Այսինքն կապ ունի ուղիղ առնչությունի այս ազգային գործունեության տեսանկյունից։ Կամքը իր կամքը ձևավորվել է ազատորեն և իր կամքը դրսևորվել է ազատորեն։ Եթե այս տեսանկյունից չտարածվի նա հրաժարականը։ Դա իր որոշումը, իր որոշման հարցն է, ինքը այդպես է որոշել։ Անշուշտ իհարկե սրանք մեկը դուսի կապված են։